հայրս, Հովհաննես Սեթրակի Սուրքյասյանը, սպանվելա այս կենդանիների կողմից։ Աշտարակի շրջխորհրդի գործկոմի նախկին նախագահ Հովհաննես Սուրքյասյանի որդին Թադևոս Սուրքյասյանը նյարդայնացած է 1992-ին հոր սպանությունից հետո Վանո Սիրադեղյանի գործով ցմահ ազատազրկման դատապարտված Արմեն Տեր-Սահակյանը ցանկանում է պայմանական վաղաժամկետ ազատ արձակվել։ Ասենք ես այսօրս Հայաստանի Հանրապետությունում գերի եմ, ոչ թե կալանավոր։ Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում նա հարցազրույց է տվել առավոտին ու հայտնել, թե որևէ մեկին չի սպանել։ Ես ոչ մեկին չեմ սպանել, ես ոչ մի սպանության մասնակից չեմ եղել։ Սպանվածի որդին վստահ է, որ ամեն գնով պետք է կանխվի Տեր-Սահակյանի հնարավոր ազատ արձակումը, քանի որ նրա ձեռքով է, ըստ Թադևոս Սուրքյասյանի, Հայաստանում դրվել քաղաքական սպանությունների հիմքը։ Հայաստանի Հանրապետությունում քաղաքական սպանությունների հիմքը դրվել է այս բանդայի կողմից, ու այս բանդայի արարքները, ու այս բանդային պատվեր տվողների չպատժվելու արդյունքում ունենք այն, ինչ որ ունենք մինչև այսօր, մինչև 2024 թվականը։ Նրա դիտարկմամբ քաղաքական սպանությունները կազմակերպվել են ՀՀՇ քաղաքական իշխանության կողմից, իր հորը մեղադրել են իբրև ՀՀՇ-ն հեղինակազրկելու փորձերի համար ու առանց դատու դատաստանի հաշվեհարդար են տեսել հետը։ ՀՀՇ-ի իշխանությունը հեղինակազրկել ոչ ոքին պետք չէր, որտեղ իրենք բոլոր գործուն քայլերը դրա համար անում էին։ Երկրում բացակայում էր տնտեսությունը, երկրում բացակայում էր տարական ապրելու միջավայրը, չկար հաց, չկար վառելիք, չկար լույս, չկար գազ, որ 90-ական թվականները ապրել այդ թվականներին, շատ լավ գիտի ինչ եմ ասում ու շատ լավ հասկանում է ինչ եմ ասում։ 1992 թվականի սեպտեմբերի 18-ին Ագարակ տանող ճանապարհին է եղել սպանությունը։ Երկու ինքնաձիգ հրազեն 80 փամփուշտ են արձակել մեքենայի վրա։ Հովհաննես Սուրքյասյանը եւ վարորդ Վարուժան Աբրահամյանը տեղում մահացել են։ Ինքը իրան մեղսագրում է այս ամբողջ բանդայի գործողությունների մեջ միայն օժանդակողի դերը։ Ինքը արեստական ձևով ուզում է քողարկի իր կազմակերպչի ու բանդայի ղեկավար լինելու հանգամանքը։ Գործով կա 26 տուժող, 5-ը սպանված է, 2-ի նկատմամբ էլ եղել են սպանության անհաջող փորձեր։ Թադևոս Սուրքյասյանի խոսքով ազատ արձակվելու համար է ցմահ դատապարտյալ Արմեն Տեր-Սահակյանը ստում ու հերքում կապը սպանությունների հետ։ Հարցին, թե ինչի՞ մինչև հիմա չեք խոսել, չեք ասում, ասում եմ մեղք է մեկ է իրան, այսինքն ինձ։ Այ ողորմելի 11 տարեկան որբ թողելուց մեղք չես եկել, 43 տարեկան կայուն տղամարդ եմ, հասուն, հիմա մեղք ես գալի ինձ։ Սպանվածի որդին վստահ է, թույլ չի տալու հորը սպանողը ազատ արձակվի։ Ինքը քավության Սարուի Սահակյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Համենայն դեպքում ինքը կարա